Իրաքի ժամը 22-ին Ամուսարի Ոդիսական Նոհանքի ճանապարհը փակածների հիմնավորումները կան արդյոք ուրանի պաշարներ, որքանով է հավանական, որ Ցիանի դա հետևի գրունտային ջրերում, արդյոք սպառնալիք չէ շրջակա համայնքների բնակիչների առողջությանը և ինչ ծավալի տնտեսական հարված կստանա Ջերմուկ քաղաքը, Սուրեն Գյունը ներկայացնում է։ Նայեք այնտեղ Ամուսար Ջերմուկ քաղաք։ Ամեն ինչն էլ գցանա։ Ջերերու պիտի գնա։ Պատկերացրեք, որ այդ ամբողջը աղտոտվի։ Կրկնակի ստուգում այս պարագայում անմիտը մոտ 500 տարի հետևանքները մնալու են։ 10 տարի հետո Ջերմուկում ի՞նչ է մնալու։ Որոշել ենք Ամուսարի ճակատագիրը։ Երիկամների ապօրինի վաճառքն ու դոնոր գտնելու զարտուղի ճանապարհները, ինչպես է իրականացվում գործընթացը, արդյոք Հայաստանում կա սև շուկա, ինչու են հեշտությամբ համաձայնում վաճառել երիկամը և Հայաստանում քանի մարդ է հեմոդիալիզից կախված, փրկության գինը առևտուր։ Չկարող 100%-ով իմանալ, դոնորը իսկապես եղբայր է։ Ինչ արքու վաճառքի հարց կա։ Ընկերուս առաջարկել էին երիկամի դոնոր լինել։ Առողջական խնդիր չունեմ, բարքա։ Ուրիշ խնդիր է։ Հաստատվել է, որ երիկամը բացակայում է։ Մոտավորապես 20,000 դոլար։ Մենք ձեր դեմքերը հիշում ենք արդեն։ Օրգանների արդն ու վաճառքը քրեորեն հետապնդելի արարք է։ Հնարամտություն հայկական ձևով կամ զգուշացեք խարդախներից, ինչպես են կարճ ժամանակում արժանանում զոհի վստահությանը, ինչու են գրավադրված մեքենան դուրս բերում երկրից, ինչպես են կրկնակի շահույթ ստանում և ինչու է խրթին հանցագործության բացահայտումը, վստահել է որոգայթ։ Կայթակղությանը շատերն են տրվում, արդյունքում դառնում գործիք խարդախների համար։ Գտնում են սոցիալական կայքերի գրեցի շտաբվարկեր, համանախոհեն տվել անձի անվան, մեքենան հասամաններից դուրս են հանում։ Ես ոչ գումար եմ տեսել, ոչ մի բան չեմ տեսել։ Թող իրանք մեղքը վերցնեն իրանց վրա։ Փաստաբանները կողքը, որպեսզի այդ անձին սնանք ճանաչվեն։ Շինչ ու սնանկությունները քրեորեն հետապնդելի են։ Հիպոթեկային վարկի նպատակով եկամտահարկի վերադարձն ու արդարության սկզբունքի խախտումը, ինչու է օրենքը կիրառվում բացառապես մայրաքաղաքում, արդյոք գործում է միայն նորակառույցների դեպքում, ինչ խնդիրներ կլուծվեն, եթե եկամտահարկը վերադարձվի նաև երկրորդային շուկայից բնակարան գնելիս, և ինչու կառավարությունը շահագրգեր չէ, շատը շատին քիչ է աղկատին։ Բայց մեխանիզմը ներ են դրել, որ տուն ծախեն։ Բավականին մեծ գումար է դառնում։ Արդեն անհավասար վիճակի մեջ են ընկնում։ Արդարացված են արտաս լաշդողությունը, պետք է նոր բնակարան գնեն, որը որ չկա։ Ինչու երկրորդային շուկայից գնելու կարող չի կարելի։ Դա քանգարի շինարարությանը ավելի է բարդացնում ու խճճում էս ամբողջ խնդիրը։ Այստեղ խախտում է սահմանադրությունը։ Հայտնի շոումենի հետ կատարվածի մանրամասներն ու բռնցքամարտի աշխարհի նախկին չեմպիոնի զարմանքը, ինչպես էր օպեների ընթացքում մի քանի տուն այրվել, վարորդներից ով էր ճակատային բախման մեղավորը և հեռախոսով ինչ էր պատմում առնաշաղախ վիրավորը, մահացու վրա հերթի հեղինակի հանդեպ հաշվի արդարի կանխումն ու կյանք խլած վթարի բացառիկ կադրերը։ Ոսկե ջրած տղան է երևի։ Ստորդի մեր չամատեր։ Ոչ, ոչ, ոչ։ Նայ հեկ ինչ հեղեք։ Ուշադրությունից գոտե պնդվածներն ու նվերներով երջան կացած երեխան, ինչ ուժ ունեցավ կարեկցանքը, ինչ տեսք ստացավ մռայլ կացարանը, բուժօգնության ինչ առաջարկ եղավ և ինչու հրաժարվեց թղթե խաղալիքներից, կարեկցանքը հոգու բալասան։ Իմ հույսը դնեմ միշտ իմ Աստծո վրա։ Խնդրում եմ, չհուսատես։ Այսօրը դենց հաստատ։ Խոսքերը դժվար են դուրս գալիս։ Իմ ամուսնուն երեխու կողքից անպակաս կլին։ Կարմիր ինչը։ Ինքը որ ուրախալում, խոսքի մեջից ես եմ ուրախալում։ Առողջ վիճակով կմտնեմ այս դարպասներից մեզ, շնորհակալ եմ բոլորից։ Ցավոտ հարցերի պատասխանները կգտնենք միասին։